Հայկական բանակի հետևում, թիգունքում, այդ ջահելների, ներքին զորքերի, ՆՎԴ-ի հետևում, կանացեց բանը, հայկական բանակի կորիզմ, առաջի գնդի կորիզմ, մեր առաջի գունդը ոնց է եղել, առաջի գունդը դենց էլ մնացել է, դա երկրապահ զորքերի բանն է, որ մի քանի, մի շաբաթ առաջ պահպանեց պետության սահմանադրությունը և պետության նախագահին. Կարևոր չի նախագահ ովը, կարևորին է, որ սահմանադրությունն է պաշտպանում և բանակ այդքան հաջողություն ունի։ Ես խոստովանում եմ, որ ինչքան էլ ՆՎԴ-ն ուժեղա, ինչքան էլ ներքին բանը կարգու կանոնը պահպանում է, կարողանում է անել, բայց այդ պարագայում, երբ որ շիկացած էր կրքերը, ժողովուրդը մի քանի մասի էր բաժանում, երկու երեք մասի կամ երկու մասի, այդտեղ բանակի խոսքը, գերագույնն էր։ Ես համարում եմ, որ ընտրերքի համար, ինչ որ մենք արեցինք, մեր զոհված ընկերների համար արեցինք և օրենքի սահմաններում արեցինք և եթե նույնիսկ մի սանտիմ ենկոմ ենք անցել, արյունը արժի դրան, որ սահմանադրական կարգը և թափված արյունը հատուցվի կայունությամբ։ Ես ուղղակի խնդրում եմ ոչ պետք կասկած չունենաք, թե մենք ինչ արեցինք։ Պանոն շատ ամփոփ և վերջնական ասեցի։ Ուզում եմ մի 4-5 նախադասեր ավելացնել։ Ժողովուրդ, ոչ մի վարքյան կասկած չունենաք։ Հենց կասկած եղավ մեզ ներսից քանդի։ Կասկած չունենաք հետևյալ պատճառով։ Անկախ նրանից, ով է նախագահը, դա Լևոնն է կամ Պողոս Պողոսյանը, երբեք չի կարելի թույլ տալ, որ ամբոխը գա, այդ ամբոխը լինի 10,000, 20,000, 50,000 իշխանություն փոխի։ Որովհետև եթե ամբոխը 50,000 իշխանություն փոխեց, անկասկած կարելի հաջորդ ամբոխը, որը 100,000 է։ Հետո կայտվի հաջորդ ամբոխը ողելի 50-ը, հետո կայտվի հաջորդ ամբոխը 150-ը, ու անդատ իրար փոխելով երկրի հերը կանից է։ Ու երբ է երկրի չի կայանա, ու երկրի միշտ կմնա Լիբանանի վիճակում, երկրի միշտ կմնա Ավանստանի վիճակում։ Դուք ողնաշարով արել եք այն, ինչ որ զգացել եք, ուզում որպեսզի նաև կաղափարող հասկանանք, որ ճիշտ եք արել։ Անկասկած ոչ մի կապ չունի, Լևոնն է, Վանոնն է, Վազգենն է, Հակոբն է, Մանուելն է, կապ չունի, չի կարելի թույլ տալ, որ 10,000, 20,000, 50,000 մարդով գա, չհանձնվի, չի կարելի, դա երկրի վերջն է, դա պետության վերջն է, ով հուսադրելու սոցիալական բունտի վրա, դա երկրի հետ անիծում է, դուք մեծ գործ եք արել, դուք դեռ մեծ գործ եք արելու։ Կարաս 60,000, 100,000 բանակ ունենաս, հանես կամ չհանես քաղաք մանդուշ չի գա, կարաս ունենաս 400 մարդ համոզված, հանես քաղաք երկրի անդորը պահպանեց հարց չկա։ Ուզեք թե չուզեք, կա այս երկրում 3.5 միլիոն մարդ, որ ճակատագիրը 80%-ով մեզանից է կապված, այդ ներկա մարդկանցից։ Այս կարաս համոզված եղանք, այս կարաս պետք եղած պահին, որ դենց մեծին գետին, կարգի պետք չի։ Ես կանց կլխոտ տվեցինք, ամբողին տվեցինք, պատին կրակել պետ չի։ Պետ իղա մի անգամ էլ ոտ կրակեցինք, հետ չկրակել պետ չի ժողորդի վրա։ Վալ ճան, կենասել։ Դուք եգիրը պահեցիր, որ միայն են պահին, որ կրվում էիր ծրծի շտամուտել, տավել հեշտա։ Անկասկած ալեշտա, որ մենք հավակասներս գիտել։ Այն ամ եմ պահին, որ զգացի, որ երկիրը ներսից վտանգի ենթակայան։ Հոտ ենաց մանաջան, հոտ երելական ոչ մանաջան։ Երկրապահի տղերքել էին պրեզիդենտի շենք էին եկել, բնականաբար ամենախոցելի տեղն էր, և բնականաբար, եթե պրեզիդենտի շենքի վրա կային ինչ-որ մարդիկ, պետք է գնդակարենք մի 50 արժոքի զոհվեր։ Պարկասը, որ դեն չսացվեց, և էր ժամանակ բանը, և դրա ամենամեծ
կարևոր բանը այն է, որ չզոհվեց մարդ կամ չէր կարա զոհվել, որ մի 10-20 տղա, ինչպես ես ու Վազգենն ենք ասում կամ Վազգենն ասում, որ առաջամարտիկը քնար, որ ասել, որ մարդկանց դեմ նորմալ մարդ կնա, էլի, որ ասի, որ չպետք է ասել բանը։ Եվ իհարկե բոլոր շրջապատում ասում են, որ ոնց կարելի ասենց սպորտային հակուստերով, բանով, սենց մարդիկ, անկանոն, կանստեղ լսվեն բան, չգիտեմ, ես ասեցի թող մի քիչ վերև կանգնեն, բայց իրանք պետք են, ենթադրենք, ես էլ եմ ասում, ասեմ վերև, ներքև էլի բան չկա, 100 մետրի տարբերություն կա, բայց այն գիշերվա Ռոմիկի բանի երկրապահի համագործակցությունը իդեմս մանվել է, սենց ասենք, հա, սենց ասենք, դենց էլ պետք է լինել, որովհետև եթե կա պրեզիդենտ, կա ներքին գործերի նախարար, կա հակառակ, կա պաշտպանության նախարար, կա պրեզիդենտ, բանը ներքին գործերի նախարար եւ այլ բաներ, այդտեղ պետք է ինչ-որ այդ ուժերը, պետության ուժերը, պետք է համախմբվեն ինչ-որ բանի շուրջը, վտանգի զգացողությունը մեր մեջ կորած էր, բայց բնականաբար պետք է լիներ մենակ ամենասուրը Ռոմիկի մեջ, որպես պրեզիդենտի ախտանան, բնականաբար ով որընդեղ կար, մենք 500 լեցարողություն ենք, պետք է կրակենք ստիպած ժողովրդի վրա։ Բանակը քաղաքականության մեջ չի, բայց քաղաքականության գիզակետում է։